Եթե փորձենք ընթերցել այսօրվա գործով վարչական գաղափարն ու վերաբերագործությունը, արդեն ենք հասկանում, որ գործում ենք շատ հին 60-ական եւ 70-ական թվականների տերմինաբանության կոչված իրավական ակտի հետ, որտեղ այնպիսի մարմիններ կան, սամ դատարանների խորհուրդներ, սամանային այսպիսի մարմիններ, որոնք սովետական միությունից մնաց մարմիններ են, բայց այսօր դեռևս այդ տերմինները կային վարչական իրավախախտումի վերաբերյալ օրենս գրքում։ Բացի այդ, բազմաթիվ փոփոխություններ եւ լրացումներ էին կատարվել գործող օրենս գրքում, կային նաեւ հակասություններ, բացի այդ, վարչական պատասխանատվությունը նախատեսող իրավական ակտեր, կային նաեւ վարչական իրավախախտումների օրենս գրքից դուրս։ Այսինքն ամեն մի ոլորտ, որը կարգավորում էր օրենքով եւ այդ օրենքի դրույթների խախտումը հանգեցնում էր վարչական պատասխանատվության, այդ դիսպոզիցիաները ներառվում էին այդ հատուկ օրենքների մեջ։ Հանրապետության նախագահի կարգադրությամբ հաստատված 2012-16 թվականների դատարանական բարեփոխումների ծրագրի զբխող միջոցառումների ցանկում հստակ միջոցառում էր նախատեսել հավաքել բոլոր օրենքներում առկա վարչական իրավախախտումները մեկ միասնական համակարգված օրենսգրքի լույսի ներքո։ Այսինքն, տերմինաբանությունն ալուծվել խնդիրն է։ Խնդիր երկուս՝ բոլոր վարչական իրավախախտումները ներդրավել են մեկտեղ։ Երրորդ, նախատեսվել է հստակ իրավաբանական անձի վարչական պատասխանատվության ինստիտուտը, որտեղ այսօր այսպիսի մի իրավիճակում ենք, վարչական իրավախախտումների օրենսգրքով չկա իրավաբանական անձը որպես վարչական իրավախախտման սուբյեկտ, սակայն վարչական պատասխանատվություն նախատեսող այլ օրենքներում, օրինակ փողերի լվացման առողջության ֆինանսական դեպարտամենտում, մենք տեսնում ենք, որ վարչական պատասխանատվությունը կարող ենթարկվի նաև իրավաբանական անձը։